Ձյան շերտը հալվել է, գյուղի ճանապարհի փոսերը բացել։ Շուտով ու մինչև տարեվերջ դրանք ասֆալտի նոր շերտի տակ կմնան։ Գեղարքունիքում համայնքային 8 ճանապարհների 2016-ին ընդհատված նորոգումը կշարունակվի այս տարի։ Այս տեսնում եք այս ջրահեռացումը, եկեք դուք է հետևեք, սենց զիբիլ մի արեք։ Ճանապարհի պահպանման հարցում գյուղացիների հետ ճանապարհաշինական ընկերությունն է նաև թերացել։ Երանուս համայնքի մի հատվածը դարձյալ սեփական գումարներով պետք է նորոգի։ Ընդեղից ֆրեսկանես միջև վերջ, ընդեղից ստուգից ու նոր ասֆալտ կտնես գործունեի շարելից հետո։ Զոլաքարցիների համար նոր ճանապարհն անհրաժեշտություն էր, բայց օրվա գերխնդիրը երթուղայինն է։ Այն չկա, որի օգնությամբ Երևանում սովորող ուսանողները Մարտունուց գյուղ կհասնեն։ Մասնավորի կողմից ձեզ անհատույց կտրվի այդ գազելը։ Մաքենիսի բնակիչները հաջորդ խնդիրն են բարձրաձայնում։ 7-րդ դարի վանք կա, որի հանդեպ զբոսաշրջիկների հետաքրքրությունը մեծ էր։ Հիմա ճանապարհը քանդված է, կոթողը անմատչելի տուրիստների համար։ Եթե 100 մարդ էր գալիս տարվա ընթացքում, հիմա տարելաս 2 մարդ էլ չկա։ Նախարարը հարցը զբոսաշրջության զարգացման պատասխանատուների սեղան կտեղափոխի։ Չի բացառվում, որ այս զբոսաշրջային ուղին կկառուցվի ոլորտին հատկացվող պետության միջոցներով։ Լուսին Մկրտչյան, Տարոն Կողլիկյան, օրակարգ։